արդեն գրեթե երկու ամիս է, որ Աֆղանստանը կառավարում է Թալիբանը, կառավարում է խիստ երաշտի, տնտեսական անկայունության և շարունակվող բռնությունների ներքո։ Իսկ ԱՄՆ-ում շարունակում են որոնել 20 տարի վերահսկելուց հետո մի քանի օրում երկիրը Թալիբներին հանձնելու բացատրությունները։ Այն բանի բացատրությունը, թե ինչու ծախսված տրիլիոնավոր դոլարները ոչ մի դեռ իրականում չխաղացին այստեղ։ Աֆղանստանը վերակառուցելու հարցերով գլխավոր տեսուչ Ջոն Սոփքոյի խոսքերով, ԱՄՆ-ի կառավարությունը պարզապես չհասկացավ Աֆղանստանի քաղաքական և մշակութային էությունը, ինչի արդյունքում վերխոյացան իշխանության և քաղաքական գործիչների շրջանում կոռումպացված տարերը։ Մենք տեսանք, թե ինչպես էր Աֆղանստանի կառավարությունը կազմում ոստիկանություն ու բանակ, իրական ոստիկանների և իրական զինվորականների փոխարեն պարզապես գրանցելով անուններ, երբ նման մարդիկ գոյություն չունեին, ասում է նա։ Սոփքոն այս հայտարությունները վերհանդես գալիս կոնգրեսի լսումների ժամանակ, ինչպես հանրապետական կոնգրեսական Մայքլ Մաքքոլն է ասում, սխալը եղել է նրանում, որ նախագահ Ջո Բայդենը զորքերը լիովին կամ մասնակի հետ քաշելու հարցում չի խորհրդակցել բանակի հրամանատարության հետ, որոնք խորհուրդ էին տալիս այստեղ պահպանել ինչ-որ թվով ուժեր։ Իսկ դեմոկրատները պնդում են, որ այդ խնդիրը Բայդենը ժառանգել է իր հանրապետական նախորդից։ Նրանք հիշեցնում են, որ Դոնալդ Թրամփը և պետքարտուղար Փոմպեոն էին Թալիբանի հետ կնքել գործարք, ինչը տարավ դեպի դեպքերի նման զարգացում։ Վերլուծաբաններից Մայքլ Օհենլոյի խոսքերով Բայդենի վարչակազմը ուներ մի քանի տարբերակ, որպեսզի ԱՄՆ-ի դաշնակից հազարավոր աֆղանստանցիներ չմնային Աֆղանստանում և որ այդ օրերին այստեղ չզոհվեր ամերիկացի 13 զինվորական։ Նա հիշեցնում է, որ Թալիբանը դեռևս Թրամփի օրոք էր ապացուցել, որ իշխանությունը բաժանելու հարցում փող զիջումների պատրաստ չէ գնալ Աշրաֆ Ղանիի կառավարության հետ, ինչը կնքված պայմանագրի ոտնահարում էր։ Այնպես որ Բայդենը կարող էր հայտարարել, որ եթե դուք չեք հարգում պայմանագրի կետերը, մենք նույնպես չենք հարգելու դրանք, ասում է նա և պնդում, որ այդ դեպքում Թալիբանը կենթարկվեր իշխանությունը բաժանելու պահանջին։ Հանրապետական 7 սենատորներ այս շաբաթասկզբին ներկայացրին մի բանաձև, որը կոչ է անում սկսել հատուկ հետաքննություն գնահատելու համար, թե ինչպես է Բայդենի վարչակազմը իրականացրել Աֆղանստանից ԱՄՆ-ի հետ քաշումը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։